նախարարությունների միջև Հայաստան-ԱՄՆ հարաբերություններ, ռազմավարական երկխոսությունը երկու երկրների միջև շարունակվել է եւ գործընկերության ամրապնդումը, խորացումը, ընդլայնումը հիմնված, այսինքն մի քանի ուղղություններով՝ ժողովրդավարության, օրենքի գերակայության, մարդու իրավունքների պաշտպանության, կոռուպցիայի դեմ պայքար, դատաիրավական համակարգի բարեփոխումներ եւ այլ ուղղություններ։ Այդտեղ կայացել են վարչապետ Փաշինյանի եւ պետքարտուար Բլինքենի 8 հեռախոսազրույց։ Վարչապետը հանդես եկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի նախաձեռնած հանուն ժողովրդավարության երկրորդ գագաթնաժողովին առցանց ձևաչափով։ Երևանում տեղի ունեցել Հայաստան-ԱՄՆ ռազմավարական երկխոսության շրջանակում տնտեսության եւ էներգետիկայի հարցերով աշխատանքային խմբի, իսկ այնուհետեւ արդարադարձային իրավապահ մարմինների եւ ժողովրդավարության հարցերով խմբերի նիստերը։ Հարցակման եւ դրան հետ հաջորդած էթնիկ զտման բռնի տեղահանությունից հետո Հայաստանը ժամանել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Փաուերը, հաստատելու ԱՄՆ աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը, ինչպես նաեւ քայլերից ձեռնարկելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների կարիքների բավարարման ուղղությամբ։ Տեղ ունեցել շփումներ նաև իմ եւ ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաների միջև, երեք հանդիպում պետքարտուղար Բլինքենի հետ, մի շարք հեռախոսազանգեր այլ պաշտոնյաների հետ։